Ասպինձայի մունիցիպալիտետի Ռուսթավի գյուղում Ղրիմ-Կոնգո տենդից մահացել է 35 տարեկանից փոքր տղամարդ։ Նա հունիսի 6-ից բուժում էր ստանում վարակիչ հիվանդությունների հիվանդանոցում։ Սա այս տարի Ասպինձայի մունիցիպալիտետում Ղրիմ-Կոնգո տենդից մահվան երկրորդ դեպքն է։ Ասպինձայի առողջապահական կենտրոնի տվյալներով հիվանդի մոտ Ղրիմ-Կոնգո տենդը հաստատվել է հունիսի 6-ին, իսկ նա մահացել է հունիսի 10-ին։ Նա 35 տարեկանից փոքր տղամարդ է, որը բուժում էր ստանում Վրաստանի վարակիչ հիվանդությունների կենտրոնում։ Ասպինձայի քաղաքապետարանում սա այս տարվա ընթացքում Ղրիմ-Կոնգոյի երկրորդ լաբորատոր հաստատված դեպքն է։ Անցյալ ամիս Ղրիմ-Կոնգո հաստատվել էր Ռուսթավի գյուղում 70 տարեկանից ցածր տղամարդու մոտ։ Նա իրեն լավ է զգում։ Սննդի ազգային գործակալությունը արդեն հայտարարություն է տարածել, որ Սամցխե-Ջավախեթիում սկսել է անասունների հատուկ դեղամիջոցով բուժել։ Ըստ նրանց, մեր տարածաշրջանում արձանագրված է մարդկանց հիվանդությունների ավելի քան 80%-ը։